Հայ-թուրքական արձանագրությունների գործընթացը վերսկսելիս մի շարք միֆեր պայթեցին, այնպես որ ասել, որ անիմաստ էր հայ-թուրքական հարաբերությունների ձևավորումը, սխալ է։ Նման տեսակետ այսօր դեֆակտո մամուլի ակումբում կայացած ասուլիսում հայտնեց Եվրոպական ինտեգրացիա հասարակական կազմակերպության քաղաքական վերլուծաբան Մանվել Ղումաշյանը, անդրադառնալով արձանագրություններին հետևած երկու տարիների քաղաքական գործընթացներին։ Եթե հիշում եք, առաջին մտահոգությունը հետևյալն էր, որ հայ-թուրքական այդ արձանագրությունները կբերեն նրան, որ ցեղասպանության ճանաչման գործընթացը տարբեր երկրներում կկասեցվի։ Չարտարացան, այսպես ասած, այդ մտահոգությունները։ Մեկ այլ ձևավորված տեսակետ կար, ըստ որի Հայաստան այնքան բարդույթներ ունի, որ չի կարող հայ-թուրքական հարաբերություններում հանդես գալ որպես նախաձեռնող կողմ։ Սակայն Հայաստանն առաջին քայլն անելով բոլորին ապացուցեց, որ այդպես չէ, նշեց վերլուծաբանը։ Թուրքիան ինչ ցույց տվեց այդ իր վարվելաձևով, իր պահվածքով այս կապված բաների հետ, հայ-թուրքական արձանագրությունների հետ։ Նախ նա հստակ ցույց տվեց բոլորին, միջազգային հանրությանը, որ նա, օրինակ, մեզ համար այսօր կարևորագույն խնդրի մեջ, խոսքը գնում է Ղարաբաղի խնդրին։ Ումաշյանը հիշեցրեց, որ հայ-թուրքական հարաբերությունների վերսկսման բոլորը մտավախություն ունեին, որ Հայաստան սփյուռք հարաբերությունները կվատանան, ինչը թեև սկզբում այդպես էր, սակայն Հայաստանի Հանրապետության անկախության 20-ամյակի նվիրված միջոցառումներն ապացուցեցին, որ սփյուռքը շարունակում է լինել Հայաստանի կողքին։ Բացի այդ, բանախոսը արեց մի շատ կարևոր հայտարարություն ևս։ Մենք անընդհատ խոսում ենք հայ-թուրքական հարաբերությունների մասին, հայ-թուրքական արձանագրությունների մասին, բայց իրականում դա Հայաստան-Թուրքիա արձանագրություններ են, Հայաստան-Թուրքիա հարաբերությունների մասին է խոսքը գնում։ Այսինքն մենք ամբողջ հայ համայնքը չենք վերում եւ կապում այդ արձանագրությունների հետ, չենք վերում կապում հայ-թուրքական Հայաստան-Թուրքիա հարաբերությունների հետ։ Նա կարծիք հայտնեց, որ մոտ ապագայում հայ-թուրքական հարաբերություններում առաջընթաց չի դիտվի, միևնույն ժամանակ փորձագետը չբացառեց նաեւ ֆորմատի փոփոխություն։ Հարցին, թե ինչ կփոխվի, եթե Թուրքիան ձևավորի պատմական հանձնաժողով եւ արդյոք տվյալ դեպքում արժե բանակցել պատմական հանձնաժողովի հետ, Ղումաշյանը պատասխանեց. Թուրքիան իր արխիվները բացելա եւ այսօր արդեն WikiLeaks-ով մենք գիտենք, որ Թուրքիան այդ արխիվները ոնց է մաքրել։ Թեև պատմական հանձնաժողովի ձևավորումը որևէ բանի չի բերի, սակայն այնուամենայնիվ արժե բանակցել, ընդգծեց բանախոսը։ Գիտեք, բաներ կա, երբ որ ոչ թե արդյունքն է կարևոր, այլ գործընթացն է կարևոր։ Փորձագետը հայ-թուրքական հարաբերությունների վերսկսման անհնարի լինելը պայմանավորեց նաև նրանով, որ այժմ թե Հայաստանի եւ թե Թուրքիայի հասարակությունը դրանով հետաքրքրված չէ։ Լուսինե Հովանեսյան, Հովի Գրիգորյան, Slack AM։